Կեսգիշերն անց, երբ մայրաքաղաքը հանգստանում է ցերեկվա աղմկոտ անցուդարձից, գիշերային Երևանի փողոցներում գործի են անցնում ջրցան մեքենաները։ Շուրջ 30 բազմաֆունկցիոնալ մեքենաներ արդեն իսկ փոխարինվում են ջրցաններով։ Երևանի աղբահանության և սանիտարական մաքրման ծառայության ակտիվ աշխատանքներն այսպես շարունակվում են մինչև լուսաբաց։ Ջրցան մեքենաները աջակցելու են սանմաքրման որակի բարձրացմանը։ Աշխատանքով պայմանավորված էապես կփոխվի մայրաքաղաքի փողոցների մաքրության աշխատանքները։ Տեղեկացնեմ նաև, որ ջրցաններին զուգահեռ նույն ժամին աշխատանքի են դուրս գալիս նաև մայրաքաղաքի փոշեկուլ ավտոմեքենաները։ Տեխնիկաները աշխատանքի են դուրս գալիս այն ժամանակ, երբ որ քաղաքում երթևեկության ինտենսիվությունը պակասում է։ Աշխատանքներն ընդգրկելու են մայրաքաղաքի բոլոր վարչական շրջանները։ Լվացման և մաքրման աշխատանքներն առաջնահերթ իրականացվում են կենտրոնական հատվածներում, որից հետո աստիճանաբար անցում կկատարվի նաև երկրորդական փողոցներին։